Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, այսօր ուզում եմ խոսել կառավարության աջակցության ծրագրերից մեկի մասին, մաքսատուրքի արտոնության մասին։ Ինչ է այս ծրագիրը, իրենից ներկայացնում։ Այն գործարարները, ներդրողները, որոնք որ կառավարության կողմից հայտարարված գերակա ոլորտներում ներդրումներ են իրականացնում եւ ներմուծում են հումք կամ սարքավորումներ երրորդ երկրներից, ոչ ԵԱՏՄ երկրներից, կառավարությունը նրանց ազատում է մաքսատուրքի վճարման պարտավորությունից։ Նախորդ տարվա ընթացքում այդպիսի 67 նախաձեռնություն աջակցություն է ստացել, 3405 աշխատատեղ է ստեղծվել, եւ ես ուզում եմ նշել, որ Հայաստանի Հանրապետության կառավարությունը կտրամադրի այդ արտոնությունը ցանկացած գործարարի, ցանկացած ներդրողի, ով նախապես հայտարարված այդ ներդրում, ուրեմն գերակա ոլորտներում ներդրումներ կիրականացվի։ Ցանկացած, առանց բացառության։ Նախորդ տարվա արդյունքների մասին կարճ նշեմ, որ 100 միլիոն 500 հազար դոլարի աջակցություն է տրամադրվել, այս գումարից 1 միլիոն 200 հազար դոլարը պետք է ուրեմն Հայաստանի Հանրապետության պետական բյուջե մտներ եւ 99 միլիոն 300 հազար դոլարը ԵԱՏՄ երկրների բյուջեներ պետք է գնար, բայց մենք նախընտրել ենք, որպեսզի այս 100 միլիոն 500 հազարն էլ մնար Հայաստանի Հանրապետությունում, ստեղծվեն աշխատատեղեր, վճարվեն հարկեր, զարգանա Հայաստանի տնտեսությունը եւ հետեւաբար Հայաստանի Հանրապետությունը։ Կրկնում եմ, բոլոր նախաձեռնություններին աջակցում ենք եւ խնդրում եմ, եթե կա այդպիսի նախաձեռնություններ, դիմել